Var edeceğiz. Ես Սերմինե Ավակյանն եմ, եկել եմ Արցախից, ու քանի որ ես կարծում եմ մեր բոլորիս հայրենիքը սկիզբը առնում Արցախից, ուզում եմ ձեզ ողջունել Արցախի բարբառով. Բարև ձեզ, հունցըք, ոզու միշտ լավնիք, շարը փորձանքը ծզանա միշտ հերեինի, ես լավ ղաշյան գրադյոյումն էլ միշտ լավ-լավ ղոնաղնե ունենաք. Շնորհակալ եմ այս գեղեցիկ Արցախի շնչով այս ողջունի համար։ Բարի գալուստ Հանրային ռադիոյի ուղիղ եթեր, հաջողության նոտան է սելյուն կնդիրներ, եւ սիրով ուզում եմ ողջունել իմ, այո, այսպես անկոտրուն արցախցու ոգով իմ այսօրվա հյուրին, արցակագիր, համազգային հայ կրթական եւ մշակութային միության Արցախի գրասենյակի պատասխանատու Հերմինե Ավոքյանի հետ այսօր կզրուցենք եւ կփորձենք բացահայտել ձեր հաջողության նոտան։ Հերմինե, մասնագիտությամբ լրագրող եք, մենք նաեւ կոլեգաներ ենք։ Այո, իսկ այն ընտրություն առհասարակ այդ ոլորտի նաև բուհի, գիտեմ, որ ընտրել եք Արցախի պետական համալսարանի լրագրության բաժինը, ում ով էր պայմանավորված եւ առհասարակ որոշումը ձեռներ թե ոչ, թե ծնողներին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, մասնագիտությամբ լրագրող եմ։ Իմ ազգականների շրջանում լրագրող չկա ընդհանրապես, մանկավարժներ են, ուսուցիչներ են, բայց բժիշկներ են, ունենք լրագրող։ Բայց չգիտեմ, այդ սերը մանկությունից ինձ մոտ կար դեպի լրագրությունը։ Գրում էիք դպրոցական տարիներին։ 5-6 տարեկանում լավ հիշում եմ, որ երբ Բաքում երեխաները տունտունիկ տարբեր պահմտոցի խաղեր էին խաղում, ես խաղ էի հորինել լրագրող։ Որպես լուսաբանելի, ինչ տեղի ունենում Բաքում։ Մենք մի հին վառարան ունեինք Բաքում, այդ վառարանը դնում էի մեջտեղը եւ այդպես պահածոների հին շշեր էի դնում վառարանի վրա, իբր բաժակներ են դրանք, եւ ես որպես հաղորդավար էի, հարցեր էի տալիս հյուրին, իսկ մեր Բաքի կանայք հերոստատիտողներն էին, որ նստում էին, երբեմն իրենք էլ էին հարցեր տալիս, եւ դա մեր Բաքի սիրած խաղերից էր։ Բայց երբ ուրիշ բակերից էին գալիս, ես մի քիչ նաև ամաշկոտ երեխա էի, այդ հաղորդումը եթեր չէր գնում։ Ու այդ մանկությունից սերը դեպի լրագրություն, հատկապես հեռուստա լրագրություն մեծ էր, եւ մինչեւ հասնություն ինձ այդ երազանքը ուղեկցեց, եւ ավարտեցի Աշանի միջնակարգ դպրոցը ու ընդունվեցի Արցախի պետական համալսարանի լրագրություն բաժինը։ Իսկ այդ ծնողները ինչպես ընդունեցին այդ որոշումը, եւ կարծեմ արդեն նախապատրաստված էին դեր դպրոցական տարիներից, որ իրենց դուստ էր գնալու այդ ուղությամբ։ Չեն ասում մի լուրջ մասնագիտություն ընտրիր։ Ճիշտն ասած, մասնագիտության ընտրության առումով երբեք այդպես խանգարիչ հանգամանք չի եղել։ Ես մեր տան միակ երեխան եմ, քուր եղբայր չունեմ, ապրում էի մայրիկիս, տատիկիս ու պապիկիս հետ։ Հայրս Արմեն Ավակյանը զոհվել է Արցախի առաջին պատերազմի ժամանակ 1992-ին, եւ դժբախտաբար այդպես պատերազմը խլեց այդ երազանքը ունենալու քույրիկ եղբայր, եւ այդ առումով մայրս, տատիկս ու պապիկս միշտ ընտրությունը թողնում էին ինձ, եւ ճիշտ է, պապս մեկ-մեկ ասում էր՝ մի կարգ եմ պեն ընտրելի, օրինակ դոկտոր տեր, օրինակ բժիշկ եմ ուզում որ դառնայի, բայց ես որոշեցի, որ լրագրող, ճիշտ է, հեռուստա լրագրությունն էի սիրում, բայց այնպես դասավորվեց, որ իմ լրագրության Սկսեցիք թերթից։ Թերթից ու մինչև վերջել թերթում։ Դու գուցե ամեն ինչ դեռ առաջևում է, գուցե որից մի օր հայտնվեք հեռուստատեսային լրագրության աշխարհում։ Գուցե, քանի որ թերթում եմ աշխատել, արդեն սերը դեպի թերթը, դեպի տպագիր մամուլը ավելի հարազատ է, ավելի մեծ է, բայց այս պահին մշակութային գործունեությամբ եմ զբաղվում, եւ այսպես ասած շատ հարազատ միջավայր է, ու դեռ չգիտեմ, նույնիսկ կվերադառնամ լրագրություն թե ոչ։ Չեք կարոտում լրագրությունը։ Կարոտում եմ, բայց այնպես է, որ այս աշխատանքը, որով որ զբաղվում եմ, մշակութային կրթական գործունեություն է, եւ սերտ կապակցված է լրագրության հետ, եւ լրագրությունը շատ օգնում է այս աշխատանքում, այնպես որ լրագրությունից չեմ բաժանվել։ Դեռ չեմ իվերջո արձակը եւ առասարակ լրագրությունը։ Հերմինե, այ լրագրությունը ինչով ձեզ գրավեց առասարակ, եւ դուք որպես հաստատական որոշեցիք գործերը տալ դեպի լրագրության բաժին Արցախի պետական համալսարանի։ Ճիշտն ասած, մտածում էի, որ լինի մի այնպիսի միջավայր, որտեղ ես կարողանամ արտահայտել այն, ինչ մտածում եմ, եւ
հիմա տեսեք, այնքան սոցիալական մեդիան զարգացած է, որ մարդի գաղափարները, իր կարծիքը կարող է արտահայտել սովորական Facebook-յան մի գրառումով։ Ցանկացած մարդ կարող է մեկ կոճակը սեղմել լայվանել Facebook-ով եւ ասել՝ ես լրագրող եմ, եւ վերջ։ Ես ստատուս գրել, ասել՝ սա իմ կարծիքը։ Նույնիսկ երեխաներն են արդեն ինչ-որ չափով լրագրության մեջ ներառված, որովհետեւ ամեն ոք իր կարծիքն է հայտնում, բայց այն ժամանակ այդ հնարավորությունները չկար, եւ ես մտածեցի, որ պետք է ունենամ իմ հարթակը, խոսելու իմ հարթակը։ Եվ դա ինձ տարավ ուղեց դեպի լրագրություն։ Ձեր աչքերով ով է լրագրող առհասարակ, այ երեք կարևոր սկզբունքը ձեզ։ Կարծում եմ լրագրողը առաջին հերթին նա է, ով անաչառ է ու անկողմնակալ։ Հնարավոր է դա մեր օրերում, թե ոչ։ Կարծում եմ դա առաջին հերթին լրագրող լինելու ձատ մարդկային որակ է նաև։ Եվ եթե մարդը օժտված է այդ տեսակով, այդ մարդկային արժեքով, ապա ինչ մասնագիտությունն էլ նա աշխատի, լրագրող, ինժիներ, բժիշկ, չգիտեմ, ինքը միշտ հավատարիմ է լինում իր սկզբունքներին, եթե այդպեսին է իրականում։ Իսկ ազնիվ մարդը անկախ Կարծում եմ ազնիվ մարդը երբեք չի դավաճանում իր սկզբունքներին։ Ահա, երկրորդ սկզբունքը։ Երկրորդ սկզբունքը կարծում եմ աշխատասիրությունն է։ Եվ ոչ միայն լրագրողի, այլ ընդհանրապես ցանկացած մարդ, ով լավ մասնագետ է ցանկանում դառնալ, պետք է շատ աշխատի ու շատ սովորի, որովհետև մեր ամբողջ կյանքը հիմնված է սովորելու վրա։ Մենք միշտ սկսնակ ենք, մենք միշտ սովորող ենք։ Եվ լրագրողը պետք է անընդհատ աշխատի ու բազմակողմանի զարգացած լինի, որպեսզի կարողանա ճիշտ կողմնորոշվել ու ճիշտ իրականացնել իր գործունեությունը։ Եվ հաջորդ սկզբունքը, նաև կարծում եմ, որ ճարպկությունը չէր խանգարի լրագրողին մեր օրերում, հատկապես դա, եթե ճիշտ ես օգտագործում իհարկե ճարպկությունս, որովհետև այս ներկա մարտահրավերների շրջանում, հատկապես տարբեր արտակարգ իրավիճակներում պետք է ոչ միայն գիտելիքներ, այլ համարձակություն, ճարպկություն, որ պետք է իհարկե ունենա լրագրողը։ Դա հաճախ է գալիս լրագրողի էթիկայի կանոնների հետ միասին։ Անշուշտ, էթիկայի կանոնները դա կարևոր սկզբունք է լրագրության մեջ, որ ես համարում եմ այն լրագրողը, ով այսպես ասած ազատություն է տալիս իր խոսքին առանց սահմանների եւ խախտում է էթիկայի կանոնները, դա արդեն լրագրություն չէ, դա արդեն խոսքի ամենաթողություն է, դա ամենաթողություն է խոսքի, որը ես չեմ ընդունում։ Հարիմինա, ես պայնք ցանկանալ պիսի մեզ մի փոքր պատմեք Արցախի պետական համալսարանում անցկացրած տարիների մասին, մասնավորապես այլ լրագրության ձեր բաժնի գործընկերները ուր են, ինչով են զբաղված, կապը կա նրանց հետ, թե ոչ, ինչպիսին էին առհասարակ ուսանողական տարիները Արցախում։ Երևի բոլորի կյանքում է ուսանողական տարիները այնպիսի մի ոսկե շրջան է, որը այդպես առհավետ մնում է հիշողության մեջ որպես գեղեցիկ տարիներ։ Եվ այդ առումով իմ տարիներն էլ բացառություն չեն, մանավանդ որ Արցախի համալսարանը, հատկապես մեր կուրսը, այնքան ջերմ էր, այնքան հարազատ էր, ճիշտ է, բոլորը աղջիկներ էինք, երկու տղա ունեինք ընդամենը, հետո տղաները բանակ գնացին եւ մնացինք աղջիկներով, բայց աղջիկներով էլ էր հետաքրքիր, որովհետեւ հաճախ էինք միջոցառումներ կազմակերպում ներբուհական, շատ ակտիվ էր մեր կուրսը եւ դասախոսներն էլ էին շատ։ Եվ ճիշտ է, այս պահին որոշ դասախոսներ, ցավով եմ ասում, չեն դասավանդում Արցախում, տեղափոխվել են, բայց դա մի կորիզ էր դասախոսների, որ շատ կոնկրետ իմ կյանքում մեծ ներդրում ունեցան իրենք, որ եւ իրենց խորհուրդներով, մասնագիտական թե առհասարակ, բոլորի խորհուրդները կարևոր տեղ գրավեցին իմ հետագա կյանքում։ Կարծում եմ մեր կուրսեցիներն էլ համամիտ կլինեն, որ շատ լավ այսպես դասախոսներ են մեզ բաժին ընկել, եւ մենք հաճախ էինք ներբուհական տարբեր ստեղծագործական մրցույթներ, տարբեր ինտելեկտուալ խաղեր, տարբեր այցելություններ, ուխտագնացություններ հաճախ էինք կազմակերպում, եւ չկար մեկը մեր կուրսում, որ ակտիվ չլիներ, դրանով էր մեր կուրսը առանձնանում։ Այս պահին ճիշտ է, բոլորը չէ, որ զբաղվում են լրագրությամբ, բայց հիմնականում բոլորը Արցախում են, մի քանի հոգի ունենք, որ հայրենիքից դուրս են, բայց հիմնականում կամ Հայաստանի տարածքում են ամուսնացել են աղջիկները, կամ Արցախում են,
տղաները տղաներից մեկը զբաղվում զինվորական է, բայց ստեղծագործում է, արդեն գրքեր ունի գրած, իսկ մյուսը լրագրությամբ է զբաղվում, աղջիկները այս պահի դրությամբ բարյալ լրագրության զբաղվող չունենք, բայց Արցախում են, երեխաներ ունեն, մի մաս ուսուցչությամբ է զբաղվում, այդպես... Նաև նշենք, որ այս անցյալ տարվանից դուք էլ սկսեցիք դասավանդել Արցախի պետական համալսարանի լրագրության ֆակուլտետում։ Երբևէ չեմ մտածել, որ կգա մի օր, որ կդասավանդեմ համալսարանում, բայց այնպես ստացվեց, որ անցած տարի շատ կարճ ժամանակով դասավանդեցի, հիմա աշխատանքից բերմով, ծանրաբեռնվածության բերմով չեմ հասցնում, թողել եմ դասախոսությունը, բայց հավատում եմ, որ դեռ կվերադառնամ Արցախի պետական համալսարան։ Եվս մեկ կարևոր փաստ, նշենք, որ գերազանցությամբ եմ ավարտել նաև նույն բաժնի մագիստրատուրան լրագրության բաժնի, և փաստուն ավարտելուց հետո անցակ աշխատանքի ապարաշ պաշտոնաթերթում որպես թղթակից սկսեցիք։ Նշեմ, որ մեր կուրսում ես հենց առաջին կուրսից միակն էի, որ համ սովորում էի, համ աշխատում էի, և միշտ հարցնում էին, ինչպես ես հասցնում, բայց այդ պատասխանատվության զգացումը, որ գուցե նաև իմ դաստիարակությունից է գալիս, ես մենակ եմ մեծացել, բայց ես միշտ մտածել եմ, որ ես ինքս պետք է ստեղծեմ, ինքս պետք է հարթեմ իմ ճանապարհը, և հենց առաջին կուրսից աշխատանքի անցա ապառաջ թերթում որպես արտահաստիկային թղթակից, հետո արդեն երկրորդ կուրսից որպես հաստիկային թղթակից էի, ու սկսեցի թերթով ապարաժը նպաստեց իմ աճին լրագրության մեջ, հետո հասա փող խմբագիր, կայքի պատասխանատու, հետո արդեն… Այդ ուզում շեշտել, որ այսպես ստորին ուղակից բարձրացաք դեպի վեր, նաև հետո արդեն տարիներան սկսեցիք համագործակցել Սփյուռքի պարբերականների հետ, հանդիսանում եք Կանադայի գրական Հորիզոնտ հերթի խմբագրական խորհրդի անդամ, նաև թղթակցում եք ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի և Սփյուռքի մի շարք թերթերին և կայքերին, այ ինչպես հաջողվեց այսպես բազմակողմանի հա ձայնը փաստորեն հնչեցնել նաև Արցախից դուրս, ձեզ գտան թե դուք գտաք իրենց։ Ես ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել ապարաժի խմբագրությանը, որովհետև ապարաժը ոչ միայն նպաստեց, որ ես աճեմ, այլ նաև այդ շփումը, այդ կապերը ապարաժի միջոցով ձեռք բերեցի, որովհետև հաճախ էին տարբեր սփյուռքահայեր այցելում մեզ, մենք հաճախ էինք հարցազրույցներ ունենում տարբեր սփյուռքահայերի հետ, և հետո նաև սկսեցի թղթակցել Սփյուռքի մեր մամուլին, Ալիք թերթը Պարսկաստանի, ինչպես նաև Հունաստանի ազատ օրը, Ամերիկայում ասպարեզը և այլը, ու ազատ օրը ազդակը Լիբանանի, և սկսեց այսպես ընդլայնվել կապը, որովհետև ապարաժի միջոցով նրանք իսկ ճանաչեցին, երբ ընթերցում էին իմ հոդվածները ապարաժի եմ կայքում կամ թերթի միջոցով էին ծանոթանում, այդպես հետաքրքրություն առաջացավ ու առաջարկ եղավ, որ իրենց ևս թղթակցեմ, և սկսեց այդ օղակը ընդլայնվել, ու նորից կրկնեմ, այդ նաև հետագայում, երբ ես մտա համազգային հայրկրթական և մշակութային միություն, այդ օղակը ինձ շատ օգնեց, որպեսզի ես Արցախի երիտասարդ ստեղծագործողներին ևս, նաև իմ ուսանողներին, նաև գրականագետներին կարողանամ կապել Սփյուռքի այդ նշյալ թերթերի հետ, և իրենց ստեղծագործությունները ևս տեղ գտնեն այդ թերթերում, ու կամուրջ ստեղծվի Արցախի և Սփյուռքի միջև, գրական մշակութային կամուրջ ստեղծվի։ Հետագայում այդ կամուրջը ամրացավ համազգային հայկրթական և մշակութային միության մեջ իմ գործունեությամբ, և առայսօր էլ այդ ընթացքը շարունակվում է։ Հաջողության նոտան է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, ես շարունակում եմ զրուցել շարցակագիր համազգային հայկրթական և մշակութային միության Արցախի գրասենյակի պատասխանատու Հերմինե Ավաքյանի հետ։ Հերմինե, թերևս անդրադառնանք ձեր գործունեության կարևոր բաղադրիչներից մեկին, խոսքը գրական բաղադրիչի մասին է, նախ տեղեկացնեմ, որ 2018-ին լույս է տեսել պատմվածների ձեր առաջին գիրքը «Պատերազմ, աչքեր, ծաղիկներ» վերնագրով, և գրքի հիման վրա Ստեփանակերտի պետական դրամատիկական թատրոնում ձեր սցենարով բեմադրվել է «Լուսաբացից առաջ» ներկայացումը, որը նաև ներկայացվել է Հայաստանում կազմակերպվող ամենամյա արտավաստ թատերական փառատոնին, և արժանացել է ժյուրիի գլխավոր
մրցանակին։ Հիմա հասկանանք այդ կապը, այդ ճանապարհը լրագրությունից դեպի Արցակ։ Ստեղծագործել սկսել եմ դպրոցական տարիքից եւ առաջին պատմվածքս շատ փոքր պատմվածք էր, բանդխտության թեմայով էր, այդպես աղոթիշում եմ, չեմ պահել ցավոք։ Երևի 5-րդ, 6-րդ դասարանում էի, որ գրեցի։ Միշտ առանձնանում էի, մենք սիրուն մեծ հողամաս ունենք, այդտեղ առանձնանում էի տանձենու տակ և միշտ գրում էի, բայց ոչ մեկին ցույց չէի տալիս։ Եվ այնպես եղավ, որ տատս նկատեց մի օր, թաքուն վերցրեց այդ գրքույկս և կարդաց պատմվածքը ու սկսեց աչքի պոչով հետևել ինձ, հետո հավաքեց բոլոր ստեղծագործություններս և մեր գյուղում մենք Լևոն Հարությունյան անունով գրող բանահավաք ունեինք, երջանկայի շատակ, ով ինձ երբեք դաս չի տվել, բայց ես նրան իմ ստեղծագործական կյանքում իմ առաջին ուսուցիչն եմ համարում, տատս նրան ցույց տվեց ստեղծագործությունները և հետո պարոն Հարությունյան ինձ կանչեց, ասաց, որ շրջանային թերթում պատրաստում է տպագրության տալ և հորդորեց, որ պետք է ստեղծագործեմ և չպետք է ամաչեմ դրանից, չպետք է պատրեմ, թաքցնեմ գրածները և այսպես թեև տվեց ինձ, որ շարունակեմ ստեղծագործել։ Նաև լավ խորհուրդներ տվեց, հետաքրքիր գրքեր առաջարկեց և կարևորեց, որ մարդ իր ամբողջ կյանքում պետք է սովորի։ Այսպես սկսեցի տպագրվել թերթերում, հետո արդեն ուսանողական տարիներին ուսանողական թերթերում նաև գրական մի շարք մրցույթների եք մասնակցել։ Անընդհատ ուսանողական տարիներին տարբեր մրցույթների էի մասնակցում, մայրիս միջև իմ այդ պատվոգրերը պահում է խնամքով, հետո արդեն ճիշտ է լրագրությամբ էի զբաղվում, բայց առընթեր շարունակում էի ստեղծագործել։ Երկրորդ առաջին գիրքս լույս տեսավ 2018 թվականին, դուք նշեցիք, այդ ժամանակ լրացավ հայրիկիս ծննդյան 50-ամյակը և քանի որ պատերազմի թեմայով պատվածքներ շատ ունեի, որոշեցի հավաքագրել դրանք գրքում և նվիրել նրա հիշատակին, այդպես ծնունդ առավ պատվածքներից առաջին գիրքը «Պատերազմ, աչքեր, ծաղիկներ» վերնագրով։ Այդտեղ ամփոփված են 10 պատմվածքներ, ամեն մի պատմվածքը մեկ լուսամուտի տակ է, լուսամուտ առաջի, լուսամուտ երկրորդ, ու վերջին 11-րդ լուսամուտը թողել եմ ազատ էջի վրա և այնտեղ գրված է վերնագիրը վերջում։ Այսինքն այդ ազատ էջը այն պատմվածքն էր, որ ես հավատում էի ծնվելու է խաղաղության ժամանակ ու լինելու է խաղաղության մասին։ Դա այն լուսամուտն էր, որ ես հավատում էի բացվելու է դեպի խաղաղությունը։ Դրա համար այդ էջը ազատ էի թողել։ Եկեք ցույց տանք գիրքը մեր օնլայն հարթակի հետևողներին, ահա, այսինքն նաև մեր Facebook-յան հարթակում տեսնեն։ Հիմնական ուղերձը ստեղծագործող Հերմինեի, հա, ստեղծագործողի որն է հիմնական ասելիքը Արցակի միջոցով։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր գիրք, եթե իրոք ասելիք ունի, ապա այն իր առաքելությունը ունի և պետք է կարողանա խոսել ընթերցողի սրտի հետ, լինել ընթերցողի զրուցակիցը, ընկերը, խորհրդատուն, ու եթե գիրքը կարողանում է այդ, ըստ ինձ, եթե գիրքը կարողանում է այդ առաքելությունը իրականացնել, այսինքն լինել ոչ միայն քոնը, այլ նաև ընթերցողը ընթերցում է և անդառնում է արդեն ընթերցողինը, ապա հեղինակը ճիշտ ճանապարհի վրա է, ուրեմն։ Ես չգիտեմ արդյոք ես ճիշտ ճանապարհի վրա եմ, թե չէ, դա ընթերցողները կգնահատեն արդեն, բայց ես կշարունակեմ ընթանալ այդ ճանապարհով ու կարծում եմ, որ ստեղծագործական կյանքը անընդհատ ճանապարհ է, որ պետք է հաղթահարես, պետք է հարթես ինքդ, պետք է անընդհատ ամեն քայլի կայանաս, ինքնակատարելագործես և ինքդ քո հանդեպ լինես նաև բծախնդիր, պատասխանատվորեն վերաբերես քո աշխատանքին և ով գիտե, եթե գուցե մի օր կհասնենք այն բարձունքին, որին շատ քչերն են հասնում։ Իսկ այ ասելիքի առումով ինչպես կբնութագրեք և որն է ձեր այն կարևոր մեսեջը, որ փոխանցում եք ձեր լսարանին, ինչի մասին է ստեղծագործում Հերմինե Ավագյանը։ Իմ ստեղծագործությունները, քանի որ երկու գրքերս էլ ծնվել են գյուղում,
Հիմնականում ես միշտ սիրում եմ կրկնել, իմ մուսան, իմ նշնչանքը ապրում է Աշանում։ Եվ երկու գրքերս էլ այնտեղ են ծնվել։ Այս շատ են գրքերի մեջ իմ, ճիշտ է, իմ գյուղացիներն են պատկերված որպես հերոսներ, եւ պատումներն էլ համարյա բոլոր իրապատումներ են, իրական պատումներ են իրական հերոսներով, բայց այդ գյուղացին կարող է դառնալ ձերը, կարող է դառնալ ընթերցողինը, եւ նույնիսկ մինչեւ Ավստրալիա գիրքը հասել է, եւ այնտեղ ընթերցում են ու ինձ գրում են, որ մենք այս պահին թվում է քայլում ենք Աշանով եւ շփվում ենք ձեր հերոսների հետ։ Ես կարծում եմ դա ամենակարևորն է, երբ ընթերցողին փոխանցում ես այդ իրականության զգացում, ինչպես այ հիմա մեր եթերում մենք զրուցում ենք, չէ՞, բազամիլիոնանոց լսարանի հետ, բայց յուրաքանչյուրը համարում է, որ դու հենց իր հետ ես զրուցում։ Իհարկե։ Ու բոլոր պատվածքների մեջ այսպես կարմիր գծով անցնում է պատերազմը։ Նույնիսկ կան պատվածքներ, որտեղ կարծես զվարճապատում է, բայց էլի պատերազմը ապրում է տողատակերում։ Այս պատվածքների բոլոր հերոսները, այսպես ասած, պնդաճակած մարդիկ են, ովքեր որոշել են, որ պետք է ապրեն, անկախ ամեն ինչից պետք է ապրեն, պետք է կատակեն, պետք է ստեղծեն, եւ դրանով օրինակ դառնան մարդու համար, օրինակ դառնան աշխարհի համար։ Այդպիսի մարդկանց մասին են իմ պատմածքները, եւ եթե դուք ընթերցեք ու ձեզ գտնեք այդ պատմածքների մեջ, ես դա ինձ համար նոր երանդ, նոր ուժ կտա հետագա ստեղծագործությունների ծնունդը արագացնելու համար։ Դուք Արցախի գրողների միության անդամ եք, և վերջին գիրքը լույս տեսավ արդեն 2020-ի սեպտեմբերին, Չարաբաստիկ պատերազմից առաջ։ Այ ինչ հետք թողեց այդ 44-օրյա պատերազմը, և որպես զենք, այն ինչ դուք անում եք որպես արցակագիր, այսօր այդ զենքը ինչպես եք պատրաստում օգտագործել, և երբ սպասենք արդեն երրորդ գրքին, թե գուցե և դեռ դաթար է պետք։ Դաթարները միշտ անհրաժեշտ են, հատկապես ինձ համար։ Ես առաջին և երկրորդ գրքերի ծննդյան ընթացքը դաթարով է եղել, և հիմա էլ երկրորդ գրքի ծննդից հետո, հատկապես այս դարը և անորոշ ժամանակներում, այդ դաթարը, որ ես իմ ներսում պետք է զգամ, ինձ շատ պետք է, որ հետագայում նոր գիրք լույս ընծայվի։ Իհարկե մեր կյանքը անվերջ ընթացք է, անվերջ վազք է, բայց մեր ներսի դաթարները շատ կարևոր են վերազինվելու համար։ Ես նշեցի, որ առաջին գիրքս բաց պատուհանով էր ավարտվում դեպի խաղաղությունը, դա իմ հավատն էր դեպի խաղաղությունը, և կարծում էի, որ երկրորդ գիրքս խաղաղությամբ է ծնվելու։ Արդեն սեպտեմբերի սկիզբ գիրքը հանձնվել է հրատարակության Անտարեսում, Երևանում, և երբ լույս տեսավ, չհասցրեցի, զբաղված էի աշխատանքով, չհասցրեցի, սեպտեմբերի 15-ն էր, երբ որ զանգեցին, արդեն գիրքը լույս է տեսել, չհասցրեցի գալ և ծանոթանալ գրքին, հետո պատերազմը պայթեց, ու այնպես ստացվեց, որ իմ առաջին ծանոթությունը գրքի հետ եղավ պատերազմից հետո, պատերազմի վերջին օրերն էին, երբ որ ծանոթացա գրքի հետ, արդեն հիշում եմ, լրագրողներից մեկը զանգեց, հորդորեց, որ ուզում ենք ձեր գրքի մասին ռեպորտաժ պատրաստել, ասեցի, բայց ես դեռ գիրքը չեմ վերցրել, ասեց, կարող ենք միասին գնալ տպարանից գիրքը վերցնել, և մենք այդ մասին ռեպորտաժ պատրաստենք։ Դարը դժվար օրեր էին, բոլորիս հայացքը դեպի Արցախ էր, դեպի սահմաններ, բայց չուզեցի մերժել, և այդպես այցելեցինք տպարան և վերցրեցի առաջին անգամ ձեր կսարա գիրքը։ Կարծում եմ, որ գրքի այս ելիքը այն առումով է, ես կառանձնացնեի, որ այն ապրելու մասին է, անկախ ամեն ինչից, այդ ուժը, որ ապրում է բոլորիս մեջ, մեզ միշտ թվում է մենք թույլ ենք, չենք կարող մեր մեջ ուժ գտնել այդքան դժվարություններից, այդքան վշտից ու ցավից հետո ապրելու համար, բայց գալիս է մի պա, որ մենք հասկանում ենք, որ չէ, ապրում ենք, ու եթե ապրում ենք, ուրեմն պարտավոր ենք, ուրեմն դա նախախնամության, այսպես ասած, նշան է, եթե մենք կենթանի ենք մնացել, եթե մենք փրկվել ենք, ուրեմն դեռ առաքելություն ունենք անելու գրականության մեջ, բժշկության մեջ, արվեստի մեջ,
ուսուցչության մեջ տարբեր բնագավառներում։ Եվ եթե ամեն մեկս հավատարիմ լինենք մեր առաքելությանը, կարծում եմ հենց այդտեղից է սկսվելու մեր փրկության ճանապարհը։ Արդյոք ինչ որ բան կփոխի այս դաթարը, որ դուք հիմա վերապրում եք ձեր ստեղծագործությունների ապագա։ Նշեմ, որ պատերազմի օրերին օրագիր էի պահում և համարյա ամեն օր գրառում էի անում, մեկ-մեկ արձակի տեսքով էր այդ գրառումը, մեկ-մեկ բանաստեղծություն էր ծնվում, երբեմն դրանք իմ Facebook-յան էջում էի տեղադրում և տեսնում էի, որ մարդիկ ընթերցում են, տարածվում է, հասկանում էի, որ եթե դա հոգեարազատ է մարդկանց, եթե ուզում են ընթերցել, եթե դա իրենցն է դառնում, ապա պարտավոր եմ գրել, որովհետև միայն զենքով չէ, որ պատերազմը հաղթում են, նաև մշակույթով է, նաև գրականությամբ է, դա մի պատերազմ է, որ առհավետ է և պետք է ոչ միայն սահմանին պատերազմել, այլ նաև գրականությամբ ու մշակույթով պետք է պատերազմել, պատերազմը լռում է, սկսում են խոսել գրքերը և այդ գրքերը պետք է ավելի բարձր խոսեն։ Այո, ինչպես երկն է ռազմադաշտում տանում դեպի հաղթանակներ, այնպես էլ արձակը թվալ պարագայում ձեր զենքն է, և դուք այդպես եք գտել ձեր պայքարի տարբերակը թիկունքում։ Հերիմնա, ես այդպես հասկացա, որ լրագրությունը և մշակույթը այսպես կողք-կողքի են քայլում ձեր կյանքում, թեև ներկայումս մի փոքր հեռացել եք լրագրության ասպարեզից և ավելի շատ մշակութային գործունեություն եք ծավալում, ես կխնդրեմ մի փոքր մեզ պատմեք, այ համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախի գրասենյակի այսօրվա գործունեության մասին։ Համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախի գրասենյակը 4 տարի է մոտ, որ գործում է Արցախում, բայց մինչև այդ էլ համազգայինը իր գործունեության առանցքում Արցախը պահում էր և անդադար ծրագրեր էր իրականացնում Արցախում, հետո արդեն կարիք եղավ, որ գրասենյակի միջոցով այդ կամուրջը ամրապնդվի, և ճիշտ է, երկար ժամանակ ես գրասենյակի մինչև այսօր կարելի ասել միակ աշխատողն եմ գրասենյակի, և դրա համար էլ կարիք է լինում նաև լրագրությունը կիրառել համազգայինի գործունեության մեջ, այսինքն ամեն մի ծրագրից հետո հոդված պատրաստել, լրատվություն պատրաստել, թե էջում տեղադրելու համար, թե կայքերին ուղարկելու համար, և այնպես է ստացվում, որ ինձ լրագրությունը օգնում է, իմ մասնագիտությունը ինձ օգնում է, կամ միջոցառումներ վարելիս, տարբեր հարցազրույցներ անհրաժեշտ լինում նաև անցկացնել տարբեր միջոցառումներից առաջ, այս ամենում ինձ լրագրությունը օգնում է, և նաև ստեղծագործական կյանքն է օգնում, որպեսզի կարողանամ ճանաչել, բացահայտել նաև Արցախի տաղանդավոր երիտասարդ ստեղծագործողներին և նրանց ևս ներկայացնել համազգայինի ճանապարով, որովհետև համազգայինի առաքելությունը կրթությունը մշակույթն են, և այդ ծիրում նաև երիտասարդ ստեղծագործողներին ներկայացնելը, ճանաչելն ու բացահայտելն է, և լինի ինչ երկրում էլ համազգայինը գործի, նրա գործունեության առանցքում հայկական մշակույթի պահպանությունն է, հայ կրթությունն է, ազգային արժեքների պահպանությունն ու տարածումն է, և այս ճանապարից չի շեղվել նաև Արցախի գրասենյակը, մինչև պատերազմը մեր գործունեությունը գլխավորապես ուղղորդում էինք դեպի սահմանամերձ գյուղական բնակավայրեր, նպատակ ունենալով այնտեղ մշակութային կյանքի աշխուժացմանը նպաստող ծրագրեր իրականացնել, և մի շարք ծրագրեր ենք համարյա բոլոր շրջաններում, տարբեր գյուղերում, մինչև պատերազմը ծրագրեր ենք արել, հետո պատերազմի օրերին նույնիսկ մեր գործունեություն չդադարեց, այդ օրերին մի քիչ փոխվեց մեր ընթացքը, որովհետև ամեն ինչ էր փոխվել, բոլորի օրակարգն էր փոխվել, նկատեցի, որ հատկապես Արցախի երեխաներն են շատ ծանր, հոգեկան ծանր վիճակում էին, շատ տարբեր հոգեբանական խնդիրներ ունեին, ու որոշեցի արվեստը, մշակույթը ի նպաստ երեխաների օգտագործել, և կյանքի կոչեցինք հատկապես համազգայինի Ամերիկայի ու Կանադայի շրջանային վարչությունների և Լիբանանի մեր կենտրոնական վարչության հովանավորությամբ կյանքի կոչվեց համազգայինը Արցախի մանուկների կողքին մի ծրագիր, որը պատերազմի օրերին Արցախցի մանուկների համար արվեստի խմբակներ էր իրականացնում, և այդ արվեստի խմբակներում դասավանդում էին Արցախից տեղահանված ուսուցիչներ, ովքեր գտնվում են Հայաստանի, այսօր ծրագիրը շարունակվում է, այսօր ծրագիրը ամբողջությամբ Արցախում է
արդեն շարունակվում, որովհետև շատ ընտանիքներ վերադարձել են եւ մեր երեխաների մեծ մասը, ովքեր մեր ծրագրերին հաճախում էին, արդեն Արցախում են եւ ծրագիրը հունվարից հետո կամաց-կամաց սկսեց տեղափոխվել Արցախ, իսկ մայիսից ամբողջությամբ Արցախում է կազմակերպվում։ Իհարկե հիմա Արցախը ամբողջությամբ է սահմանամերձ եւ մեր գործունեությունը փորձում ենք հնարավորինս ընդարձակել թե Ստեփանակերտում եւ թե գյուղերում, բայց գլխավորապես գյուղական համայնքներում են մեր խմբակները գործում, ազգային պարի խմբակ ունենք, ազգային երգի, ձերքի աշխատանքի խմբակներ, նաեւ դասապատրաստման խմբակներ ենք իրականացնում, ու գիտեք, ամեն անգամ գյուղ այցելելուց, երբ անցնում ես մի ճանապարով, որի մի մասում հայկական դրոշն է ծածանվում, մի մասում ադրբեջանականն է, ու դու այդ երկու դրոշների տակով անցնում ես, այդ աշխատելու ձիրքը, այդ աշխատելու զգացողությունը, այդ երանդը ավելի ու ավելի է դրանից կրկնապատկվում, եւ հետո հասնում ես գյուղ, տեսնում ես այդ երեխաների դեմքերը, որ իրենք ուզում են սովորել, որ ուզում են կյանքից առավելագույնը քաղել, դա քեզ ավելի մեծ ուժ է տալիս։ Եվ լինում է պահեր, որ ուսուցիչները սասնում են երեխաներին, այս դպրոցի այս մասում խաղացեք, այն մասումի խաղացեք, որովհետև կարող է ադրբեջանական այդ դիպուկահաների հսկողության տակ լինեք, դա իհարկե ահավոր զգացողություն է, հատկապես մանկություն ունեցող, մանկության այդ ոսկե շրջանը ապրող երեխայի համար, երբ ինքը ամեն պահի գիտակցում է, որ այս բլուրին ադրբեջանական դրոշն է, բայց ինքը այդ դրոշի հայացքի ներքո ազգային պար է սովորում, դա միայն ու միայն մեզ նոր ուժ է տալիս ավելի ու ավելի գործելու։ Եվ երբեմն մեզ ասում են, համազգայինը շատ կարևոր աշխատանք է անում Արցախում, ես ասում եմ ոչ, կարևոր աշխատանք են անում այդ երեխաները, որ Թուրքի հայացքի ներքո դպրոց են գնում, կարևոր աշխատանք են անում այն ուսուցիչները, որ մեկ քայլ են կողմ գյուղից դուրս չեն գալիս, պահում են իրենց գյուղը։ Դուք ես ավելեմ, իսկապես շատ կարևոր աշխատանք եմ կատարում ձեր գրասենյակը, մասնարարպես դուք, եւ ես այ քիչ առաջ նշեցի անկոտրուն ոգու մասին, դա այդպես է, ինչ դուք պատմեցիք, դրա վառապացույցն է, եւ քանի դեռ կա այն լավատեսություն, այն որ ես նկատեցի նաեւ մեր այսօրվա զրույցի ժամանակ, քանի դեռ կա հավատ ապագայի հանդեպ, մենք պետք է շարունակենք այո բոլորս ավելի շատ աշխատել, ավելի շատ փորձել յուրաքանչյուրս մեր տեղում, մեր աշխատանքով նպաստել դեպի զարգացող ճանապարհ, դեպի ապագա։ Եվ վերջում, լինելով հաջողության նոտայի հյուրը, մեզ հետ չկիսվեցիք հաջողության ձեր բանաձևով, շատ կարճ իհարկե, ես նաև նշեմ, որ հետ հաջողել է ոչ միայն աշխատանքում, ոչ միայն լրագրության և արվեստի մշակույթի ասպարեզում, այլև անձնականում Հերմինեն ունի երջանիկ ընտանիք և 3 ապագա զինվոր, ինչը շատ կարևոր է, բրավո։ Գեցեք, ձեր հաջողության բանաձևը։ Կարծում եմ, իմ հաջողության բանաձևը այն անվերջ վածքն է, որի մեջ ես միշտ կամ, և այն հավատն է այն լուսավոր, այն բաղձալի հանգրվանի մասին, որ ես կրում եմ իմ մեջ։ Շնորհակալ եմ, ուզում եմ հաջողություններ մաղթել ձեզ հետագա նաև ճանապարհին և շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպման համար։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում իմ հերոսուհին, Արցախցի արձակագիր Հերմինե Ավագյանն էր։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, կհանդիպենք։